ձեր հայտարարությունից հետո վարչապետ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում ելույթ ունեցավ եւ ասաց, որ շնաբարո դուրս պրծուկների վնգստոցներ լսելու շուտով քաղաքացիները ավարտեցիք հարցս եմ դուրականություն դուք վարչապետ դուրականություն հարցի համար ինչ որ բան կարող եք ասել ասում եմ ավարտեցիք ձեր միտքը հարցը շարադրեք միտք չի պարոն հայրապետ ձեր հարցը նաև միտքը եղել որ շարադրել եք եւ հարց եք տվել ճիշտ է ավարտեցիք ասում եմ շնորհակալություն չեմ պատասխանում ոչ մի հարցի Պան Հայրապետյան, մամուլում գրվել է, որ այսօր դուք ձեր աշխատակիցներին, ձեր ընկերությունների աշխատակիցներին ստիպել եք, որ գան այստեղ եւ ինչ որ շոու լինի։ Շնորհակալություն, չեմ պատասխանում ոչ մի հարցի։ Ինչու կարող եք հաստատել կամ ներկել։ Դա իմ իրավունքն է, չէ՞։ Բայց ստիպել եք արդյոք, ասում եմ, որ ստիպել եք, որպեսզի իրենք գան այստեղ եւ գլխականակապ։ Իշխանությունների հետ եք խառնում ինձ։ Իշխանությունները երբ են նման բան։ Ակեցինք թեման։ Ինչու բանն է հասկանում։ Աղջիկ ջան, ասում եմ, հայերեն լեզվով ձեզ պատասխանում եմ։ Չեմ պատասխանելու որևէ հարցի։ Այսինքն դուք մենակ եք եկել աջակցելու Սերժ Սարգսյանին։ Ամբողջ իմ կուսակից ընկերները, դրան նայեք տեսեք ինչքան մարդ ենք։ Դու չեք տենում։ Դրանց մեջ նաև ձեր աշխատակիցներն են։ Ինչ լեզվով խոսես, պատասխան։